Venus Electronic, նույն տեխնիկան ավելի մատչելի գներով։ Առաջինը շարունակում է աշխատել ուղիղ եթերում, առաջինի տաղավարում է Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը, բարևձեզ, Արմեն Այս պահին ունենք 8 հաստատված դեպք կորոնավիրուսի, սա պետք է ահազանգող տվյալ համարել արդեն։ Կարծում եմ, որ պահի լրջությունը արդեն իսկ պարզ է, և վերջին օրերին նոր փուլ ենք թևակոխել, մասնավորապես հորիզոնական կապերով փոխանցման, սա նշանակում է արդեն պետք ասա գնահատել որպես սպորադիկ բռնկում, որը նախա համաճարակային վիճակա, բայց ոչ համաճարակ։ Իհարկե, կոնտեքստից դուրս, աշխարհից դուրս այս ամենը նայել, կարծում եմ տեսնել իմաստազրկված է, որտեղ աշխարհը արդեն հայտարարել է պանդեմիկ իրավիճակ, առողջապահության, ուրեմն համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է պանդեմիա, այնպես որ բոլոր գործողությունները պետք է ուղղված լինեն համաունջ իրավիճակին և հնարավորինս սթափ, սառնասիրտ, արհեստավարժ, առանց խուճապի։ Դե, ասում են, խուճապն է մեր թշնամին այս պահին։ Առհասարակ, յուրաքանչյուր հակահամաճարակային խնդիր կարող է խանգարվել հենց խուճապի մթնոլորտում, որովհետև համաճարակից ավելի մեծ վտանգ կա համամարտկային ձևավորված սոցիալական վտանգը, խուճապը, և այս պարագայում իրական պատկերը, ճշմարիտ պատկերը պարզ քննարկելը, ներկայացնելը, մարդկանց իրազեկելը, ամեն օրվա ռեժիմով դա իրականացնելը, կարծում եմ, որ պետք է որ զերծ պահի հասուն հասարակությունների։ Լավ, գոնե մենք արդեն այս վարակին առնչող պարզ առաջին անհրաժեշտության, այսպես ինֆորմացիան ունենք, ինչ արագությամբ է տարածվում, ինչպես պետք է առաջին շփման դեպքում պաշտպանվել այդ վարակից, և ինչ պետք է իմանա քաղաքացին, գոնե տարական բան այս վիրուսի մասին։ Կորոնավիրուսի նախնիները, այսպես ասենք, SARS-ը և միջին արևելքյան այդ համախտանիշ առաջացնող մարեն, արդեն իսկ փորձ ունի աշխարհը, իդեպ շատ ավելի բարձր մահացություն ունեցող իրավիճակներին 2002 թվականին մինչև 30%, 2012-ին 10% կամ հակառակը, եթե չեմ սխալվում, այս պահին մենք ունենք այդ նույն ընտանիքի, կարծես թե մարեի հետ գործ, որը չունի իր բնորոշ, իրեն բնորոշ պատվաստումը, և որին մենք դեռևս չունենք իմունային հիշողություն, այսինքն մարդկությունը դեռևս չի անցել, բայց սոցիալական, առողջապահական հիշողություն արդեն իսկ կա այն երկիրները, որոնք անցան այդ երկու համախտանիշներով 2002-ին և 2012-ին, եթե վիճակագրական տվյալները նայենք, այդ հիշողությունը, առողջապահական ինստիտուցիոնալ հիշողությունը թույլ տվեց շատ ավելի փոքր թվականակով հիվանդացություն ունենալ և ավելի ցածր մահացություն ունենալ։ Այսինքն, ձեր նշած համաճարակների հետ կորոնավիրուսը համեմատելի չէ։ Մենք գիտեինք թռչնի գրիպ, խոզի գրիպ, էբոլա, երբ դրանց մասին առաջին ինֆորմացիան գալիս էր, ասում էին, այս է, կսրպի կտանի այս համաճարակը։ Նախ շատ ավելի վտանգավոր է էբոլան, քան կորոնավիրուսը, իր հպման ինդեքսը շատ ավելի բարձր է, հպանցիկ վարակվելու ինդեքսը անհամատ ավելի բարձր է, մահացությունը անհամատ ավելի բարձր է, այնպես որ ես չեմ կարծում, որ մենք պետք է իրենց համեմատենք, հաշվի առնելով, որ կորոնավիրուսից միջին և թեթև տեսակներով հիվանդությունը անցնում է շուրջ 80% դեպքերում, միայն 20%-ն է, որ պահանջում է հիվանդանոցային բուժում, և նրանցից միայն 5%-ը, որը սուր, ուրեմն, անհրաժեշտություն ռեանիմացիոն բուժման, ներառյալ արհեստական շնչառական սարքավորումների, այնպես որ մինչև 80%-ը անցնում է թեթև և միջին ծանրության, առանց հոսպիտալացման կարիքների։ Եվ համեմատել էբոլայի հետ կամ նման մարենների հետ, հիվանդությունների հետ, կարծում եմ, որ տեղին չէ։ Մենք պետք է շատ սթափ ներկայացնենք իրական պատկերը։ Այո, վտանգ կա, այո, իրավիճակը շատ լուրջ է, այո, այսպիսի իրավիճակ երբևէ չի եղել, հաշվի առնելով, որ նման պանդեմիաները, որոնք որ
միջնադարից օրինակ սև մա կամ իսպան կամ որոնք որ 50-ից 100 միլիոն տարավ չեն եղել նման տելեկոմունիկացիոն, նման իրավագիտակցության եւ նման բժշկագիտության պարագայում։ Պարզ է, որ մարդկության զարգացման համաունչ բժշկությունը զարգացել է եւ այն մարեները, որոնք որ կարծես թե դեռ տարիներ առաջ ունեին բարձր մահաբերություն, ներկայումս թե ինստիտուցիոնալ, առողջապահական ինստիտուցիոնալ, թե իմունային, արդեն իսկ մարդկությունը անցել է եւ ձևավորել է իմունիտետը, այդքան վտանգավոր չեն։ Որ կգա, ես համոզված եմ, որ կորոնավիրուսն էլ այդ շարքին պատկանալու, բայց այսօր մենք ունենք մարտահրավեր, որին պարտավոր ենք շատ կազմակերպված եւ աչալուրջ պատասխանել։ Եթե այդ Իտալիայից եկող չարաբաստիկ չվերթը չլիներ, մենք այլ պատկեր կունենայինք, ինչ է կարծում։ Այդ հարցը շատ է արձացվում այս օրերին, ես կարծում եմ, որ ամբողջը չի կարելի վերագրել Իտալիայի չվերթին, հաշվի առնելով որ Իտալիայի չվերթը չի որ աշխարհով մեկ տարածել է։ Այսինքն իր օդակաթիլային հնարավորությունը տարածման դժվար է թերագնահատել այս պահին։ Դե հաշվի առնելով այն հանգամանքը, որ քաղաքացին մի քիչ ոչ պատասխանատու է վերաբերվել են իր վիճակին։ Գիտեք, երբ արդեն սպորադիկ բռնկում է եւ նախահամաճարակային վիճակ է, քաղաքացիները դառնում են առողջապահության համակարգի մի մաս եւ առողջապահության համակարգը ամբողջովին անգամ իր զորեղությամբ եւ իր պատրաստվածությամբ արձագանքել առանց հանրային ձևավորված կուլտուրայի առողջապահական անհնար է եւ այստեղ անհատի պատասխանատվությունը, սոցիալական պատասխանատվությունը համահավասար է բժշկի պատասխանատվության եւ կարծում եմ, որ բնակչությունը պետք է ուղղակի իրազեկված լինի, որ թեթև իսկ մրսածության կամ շնչառական խնդիրների հետ կապված, սուր շնչառական խնդիրների հետ կապված, որևիցե արտահայտում նշանակում է, որ դու պետք է կարողանաս հնարավորինս պատասխանատու կեցվածք ունենալ քո շրջապատի հետ կապված եւ դիմել բժշկի։ Թե անշուշտ ամեն դեպքում սա չենք անում օրակարգից, դիմել բժշկին անհրաժեշտ է, բայց այս պահին, երբ արդեն հորիզոնական տարածվածության խնդիր կա, երբ ծառայությունները CDC-ին եւ առողջապահական մարմինները չէ, որ մենակ կարողանում են արձագանքել, իհարկե ինքնապատասխանատվության, այդ սոցիալական պատասխանատվության ձևավորված կեցվածքը դառնում է ոչ պակաս կարևոր, քան առողջապահական մարմինների պատրաստվածությունը։ Այսինքն ամեն դեպքում դու կարծում ես, որ այդ շղթայի հետևից այսօր գնալ, այս պահին գնալ չի լինի, մարդը շփվել է մեկի հետ, վարակել է, նա հանրային էլի այդպիսի բաներ է ունեցել։ Ես կարծում եմ, որ հետ գնալ իմաստազրկված է այս պահին հետաքրքրվել, թե ինչու եղավ նման իրավիճակ։ Այս պահին դա իմաստազրկված է։ Իհարկե օր պետք է գա, երբ սա պետք է լրջագույնս քննարկվի, բացահայտվի, քննադատվի եւ պարզաբանվի, բայց այս պահին, երբ կա օպերատիվ վիճակ, յուրաքանչյուր հորիզոնական կապ պետք է ճշտվի, այդ յուրաքանչյուր հորիզոնական կապից բացի քաղաքացիները պետք է դրսևորեն սոցիալական պատասխանատվություն եւ կեցված, առանց ավելորդ լարվածության այդ մարդկանց հանդեպ կարողանան ժամանակին դիմել այդ ինքնամեկուսացման գաղափարը, որը որ կարծես թե հեգնանքի եւ ծառանքի առարկա դարձավ, սա իրականում գործիք է, որը որ պետք է բացատրվեր, թե ոնց են դա կիրառում։ Այս պահին ես հասկանում եմ, որ նաեւ արտադատության, ուրեմն լիազոր մարմինը եւ առողջապահական մարմինները քննարկում են նաեւ պատասխանատվության չափը, եթե խախտեց, ինչպիսին է պետք է լինի։ Կարծում եմ, որ իրադարձությունների զարգացումը կարող այնպիսին լինի, որ ինքնամեկուսացումը լինի նաև պատասխանատվություն գրող գործիք, որը պետք է անպայման կիրառվի հասարակության կողմից, հաշվի առնելով նման ծառացած վտանգը։ Դե շատերին զարմացրեց նաև այդ առաջին վարակակիրներին ծաղկաձոր տեղափոխել, հարցում էին, ինչ իմաստունի ծաղկաձոր հասցնել այդ մարդկանց։ Ես կարծում եմ, որ այդ հարցերի պատասխանները այս պահին լրիվ անիմաստ են, իմաստազրկված են, իմ կարծիքն աստիս, որովհետև համարմեկ խնդիրը դրված էր մեկուսացումը, թե որտեղ, կարծում եմ, որ պատկան մարմինները պետք է ավելի խորը վերլուծեին, թե ինչպիսի ռիսկեր, ինչպիսի հետևանքներ դա կարող առաջացնի, մասնավորապես եթե խոսքը գնում է իր ապրանքային, ուրեմն ապրանքատեսակի կամ առհասարակ, ես հասկանում եմ, որ տուրիստիկ վայրի հետ է կապված այդ մտահոգությունը, խոսքը ստեղ գնացել է մեկուսացման գործիք կիրառելու մասին։ Եվ մեկուսացնել պետք էր պատշաճ պայմաններում, եթե մեկուսացնեին այնպիսի պայմաններում, որոնք որ ոչ 100 պատշաճ պատրաստված լինեին, ես կարծում եմ նոր խնդիր էր լինելու, թե ինչպիսի պայմաններում են պահում այս մեկուսացված մարդկանց եւ
այդ մեկուսացումից փաստորեն խուսափողների թվականակը դառնալու է նոր բեր թե իրավապահների համար, թե առողջապահության համակարգի համար։ Այնպես որ երկու ծայրահեղություն կա այստեղ։ Առաջինը սա շահարկման եւ թյուրըմբռնման գործիքն է, որը որ կարծում այս պահին ուղակի պետք է բացառել։ Եվ երկրորդը միանշանակ եւ ազնիվ ամենօրվա իրազեկվածությունը քաղաքացիների ինչպիսի վիճակ է եւ որ փուլում ենք այս պահին, ինչպիսի գործիքակազմ է կիրառվում, ինչպիսի խնդիրներ կարող լինեն եւ ինչպիսի ռիսկերը դա պարունակում։ Սա է, որ այդ երկու ծայրահեղությունների մեջ մեզ թույլ չի տալիս, որ մենք կարողանանք ադեկվատ մեր կեցվածքը պահել։ Որոշակի լարվածությունը միայն նոր ինֆեկցիոն բուժհաստատության շուրջ ինչով է պայմանավորվում։ Ես ճիշտ ասած այդպիսի լարվածություն չեմ տեսնում, որովհետև իմ պարությամբ նոր ինֆեկցիոն հիվանդանոցը տարիներ շարունակ իր բոլոր խնդիրներով ուներ փայլուն անձնակազմ, որը որ շատ պրոֆեսիոնալ իր պարտքը կատարում էր մեր ժողովրդի նկատմամբ, բոլոր հնարավոր փորձությունների դեպքում։ Մենք սովորաբար այդ կառույցների տեղը հիշում ենք, երբ մեր առջև խնդիր է ձևավորվում։ Եվ կարծում եմ, որ այդ արեստավարժ թիմը բազմիցս ապացուցել է իր թե արեստավարժությունը, թե պատրաստակամությունը, թե իր վերաբերմունքը իր պարտքի նկատմամբ։ Այնպես որ ինֆեկցիոն հիվանդանոցի վերաբերյալ կարծում եմ, որ եթե անձնակազմի նկատի ունենք, եթե նկատի ունենք հարթակները, որ ինչքանով է պատրաստ համակարգում հարթակները, այո, ծավալի դիմա գրավելու սամանները, դուք նաև ժամանակին այս առողջապահական համակարգը ղեկավարել եք եւ հիմա ստերեոտիպին կարողanak ասել, մենք համաճարակի ինչպիսի ծավալի կարող ենք դիմագրավել եւ ինչ օղակներ պետք է ներգրաված լինեն այստեղ։ Տեսեք, պետք է լինեն սցենարներ, պետք է լինեն եւ պատկան մարմինները պետք է այդ սցենարները մշակեն եւ քաղաքական որոշում կայացնողներին ներկայացնեն։ Սցենար A, երբ աշխարհում կա արդեն իսկ խնդիր, որը մեր սահմաններին մոտիկ է եւ անխուսափելի է կարծես թե նրա ներխուժումը։ Սցենար B, ներբերված խնդիր ունենք 4 հոգի եւ արդեն սցենար G, երբ որ հորիզոնական կապերով է սա տարածվում, այդ սցենարներին պետք է պատրաստել են։ Կարծում եմ, որ այդ սցենարները կան, պետք է այդ սցենարները մշակած լինեն այն սոցիալական, ֆինանսական, լոգիստիկ, նավիգացիոն գործիքակազմով եւ հիվանդանոցների։ Դուք նկատի ունեք բոլոր բուժհաստատությունների ներգրավումը։ Անշուշտ, որովհետեւ նման իրավիճակներում բոլոր բուժհաստատությունները պետք է բերեն բարձր մոբիլիզացված իրավիճակի։ Իսկ նեղ մասնագիտացվածության պահանջը հայտ։ Կարծում եմ, որ հաշվի առնելով, որ նա հիվանդությունը չունի նեղ սպեցիֆիկ բուժման եղանակ, այլ ունի համախտանիշային, այսինքն սինդրոմի հետ կապված բուժում եւ սիմպտոմատիկ բուժում վրահասած խնդիրների, հիմնական խնդիրը մեկուսարանների ձևավորումն է, որը որ բոլոր հիվանդանոցներում պետք է պատրաստ լինի հաշվի առնելով հնարավոր զարգացումները, հնարավոր իրադարձության ուրեմն զարգացումները, եւ ես 3 հիվանդանոց եմ այս պահին ներկայացնում, որտեղ որ այդ մեկուսարանները պատրաստ են, որտեղ որ անհրաժեշտության դեպքում մենք կարող ենք տասնյակ մարդկանց ընդունել, եթե անհրաժեշտություն լինի մեկուսացնել, անհրաժեշտության դեպքում արհեստական շնչառության անհատական սարքերով ապահովել իր բոլոր պարագաներով, բոլոր դեղամիջոցներով։ Կարծում եմ, որ այս ամենը արդեն համապատասխան մարմինները հաշված ունեն եւ պատրաստ են նման մարտահրավերին։ Իսկ ճիշտ է, որ ասում են, տակ եղանակը նպաստում է կանխարգելման կորոնավիրուս։ Ընդհանրապես շնչառական հիվանդություններին իհարկե տակ եղանակը անհամատ ավելի նպաստավոր առողջության տեսակետից, որտեղ բացօթյա շփումները եւ օդափոխությունը սենյակներում անհամատ ավելի բարձր մակարդակի վրա են։ Եվ իհարկե այդ առումով նա ունի ուրեմն հակահամաճարակային որպես գործիք կարելի է կիրառել։ Ինչ վերաբերում է վիրուսի դիմակայությանը բարձր ջերմաստիճանին, այո, կան այդպիսի աշխատություններ, որ 27-30 աստիճանում արդեն վիրուսի կենսունակությունը կորցնում է, սակայն կան շոկ երկրներ, որտեղ որ նաև կան հիվանդ կորոնավիրուսով հիվանդ մարդիկ։ Սա միանշանակ չէ, որ եթե բարձր ջերմաստիճան եղա, ուրեմն հիվանդները չեն լինելու, բայց նաև բարձր ուրեմն եղանակային լավ պայմանները, բարձր ուրեմն ջերմաստիճանը կնպաստի, որ տարածվածությունը անհամատ ավելի ծածր թվերի վրա լինի։ Տեսեք, մի կարևոր հանգամանք էլ, մենք երբ դրսի այդ շփումներն ենք սահմանափակում, հասկանալի է այստեղ, իսկ Հայաստանի ներսի հետ ինչպես վարվել։
Մարդը կարող է Երևանից գնալ որևէ այլ բնակավայր եւ չմտածել հանկարծ վարակվելու։ Մենք այդքան մեծ երկիր չենք, որ այտենց զոնալ խնդիրներ ունենանք, այդ կլաստերային տարածվածությունը, մասնավորապես հիմա Իջմիածին քաղաքում օրինակ եղավ իրադարձությունները զարգացան։ Կարծում եմ, որ տեղային ինքնակառավարման մարմինները պետք է համապատասխան գործիքակազմը հրատապ կիրառեին եւ այդ հնարավորությունը այն խոցելի խմբերում տարածվելու պետք է կանխվեր։ Տեսեք, պետությունը մի քանի լրջագույն քայլ արեց, առաջինը դա սահմանը փակվեց, երկրորդը այդ չվերթները վերցրեցին հսկողության ներքո, որոնք որ մեր քաղաքացիներին հետ էին բերում հայրենիք, եւ երրորդը իհարկե կրթական համալիրները, որոնք փակվեցին։ Արդյոք հնարավոր է մարդկանց նաեւ պետության գործիքակազմով ստիպել, որ նրանք առաջին իսկ ախտանիշների դեպքում դիմեն պատասխանատվության հրավերել։ Իհարկե ամբողջը թողել պետության հույսին, ստեղ եւս անտեղի է, եւ յուրաքանչյուր ոք, յուրաքանչյուր քաղաքացի պետք է կարողանա հասկանալ, որ ապավինել մշտապես պետական մարմիններին նշանակում է ուղղակի ձեռքերը բարձրացրած սպասել, թե երբես դու այդ հերթի մեջ անցնելու այդ փորձությունով։ Մենք պետք է կարողանանք հասկանալ, որ ինձ որևիցե մեկը չի կարող որպես քաղաքացի, որևիցե մի մարմին պետական չի կարող արգելել ձեռքով բարևել, համբուրվել, գիտեք, զանգվածային ուրախության եւ վշտի միջոցառումներ կան, երբ մենք ունենք այդ գեղեցիկ ջերմ մարդկային սովորությունը գրկախառը իր շնորհավորել կամ հակառակ ցավակցել։ Եվ պատկերացրեք, եթե որևիցե մի արարողության ժամանակ, օրինակ ուղարկավորման կամ ասենք հոգեհանգստի ժամանակ, երբ մեկ հոգի անառողջ մարդ կարող այդ գրկախառությամբ իր վշտի զորակցությունը հայտնել եւ հետո այդ հերթով բոլորը դա վերցնել, սա իրավիճակա, որտեղ պետք է ուղղակի կեցվածք դրսեւորել եւ հասկանալ, եւ թե այս ձերքի շարժումով բարևել, թե խոնարհաբար ցավակցություն հայտնել, բայց ոչ երբեք այդ գործիքակազմը թողել ամբողջությամբ պետության վրա։ Ամեն ինչ իմ տեղը պետք է անեն, իմ տեղը պետք է պատրաստեն, եւ ես պետք է սպասեմ, թե ինչպիսի գործիքակազմով ինձ փրկեցին։ Բժշկական դիմակներ եւ ալկոգել, սրանք ամենաշատ պահանջարկ ներկայացնող միջոցներն են դեղատներում եւ երբեմն դեֆիցիտ է առաջանում դրանց։ Միայն սրանք են, թե էլի մեր գիտակցականության հետ կապված է։ Դիմակների վերաբերյալ առիթ ունեցել եմ խոսելու, որ բացօթյա տարածքներում կարծում եմ բոլորի համար արդեն դա քաչ հայտնի է, որ անիմաստ է բաց տարածքներում կրել դիմակներ։ Դիմակները պետք է կրել, կամ եթե դու ունես ինքդ խնդիր եւ չես ուզում այդ խնդիրը մինչեւ պարզաբանումը տարածվածություն ունենա, հենց այդ կեցվածքի մի մասը, այսինքն անմիջական շփման ժամանակ։ Եվ երկրորդ, եթե փակ տարածքում գտնվում ես արդեն իսկ մարդու հետ, որը ունի խնդիր ձևավորված, այլ պարագայում դիմակ կրել, այն էլ բազմաթիվ անգամ նույն դիմակը կրելը, ինքը իրենով արդեն վտանգավոր է։ Միանգամվա օգտագործման դիմակները նախ անարդյունավետ են նման մարեի հետ կապված հատուկ դիմակների մասին խոսքը գնում։ Եվ երկրորդը, եւ բազմիցս օգտագործվող այդ միանգամվա նախատեսված դիմակները, իրենք կարող են դառնալ հենց ինֆեկցիայի աղբյուր, անպայման չի կորոնավիրուս լինի դա։ Այդ ցալած դրած գրպանում եւ փողոցում տրենդով քայլող երիտասարդները պետք է դա հորապես գիտակցեն, որ մեկ անգամ օգտագործելուց հետո պետք է դա նետվի համապատասխան աղբամանը։ Դե լավ, հարցերի հարցը մնում է, ի՞նչ անել, որ չվարակվեն։ Հնարավորինս համար մեկ խնդիրը, սա շատ ստապ անցնել այն փորձության ուրեմն առանցքով, որը մեզ բաժին է ասել աշխարհի ընդհանուր զարգացումներում։ Երկրորդը, իսպար ուրեմն հեռացնել օրակարգից ոչ պաշտոնական լրատվությունը եւ իրազեկվածությունը, միայն պաշտոնական լրահոսով իրազեկվել իրավիճակի վերաբերյալ։ Երրորդը, հնարավորինս խուսափել անառողջ մարդկանց հետ, հիվանդ մարդկանց հետ շփումների, առավելևս զանգվածային միջոցառումների ընթացքում։ Կարծում եմ, որ այդ քաղաքացիական, սոցիալական կուլտուրայի խնդիրը, որը որ մենք հիշում ենք, երբ կարծես թե նման դուրը մեր առջև բացվում եւ պետք է այդ փորձությունով անցնենք, պետք է դրան պատրաստ լինենք մինչ այդ բարեկրթության տարերը, պետք է երեխայի մեջ սովորեցնեն
մանկական այդ տարիքից բացատրելով ինչպես է պետք շփվել անառողջ մարդու հետ եւ ինչ կեցված կա պետք ունենալ երբ դու ունես մասնավորապես սուր շնչառական խնդիր։ Դե եւ վերջինը ավարտում եմ ես ընձեռված ժամանակը, մենք հաշվի առնելով այլի նախորդ դեպքերը համաճարակային, դրանք բոլորը ունեն ինչ-որ ժամանակային փուլ։ Բռնկվում է, բարձրանում է իր պիկին, հետո սկսում է իջնել։ Կորոնավիրուսի համար մենք ունենք որոշակի աշխարհագրություն կամ պատկեր ժամանակային ինչ կարող է լինել։ Աշխարհը երևի 100 երկրներից ավել, 112 երկիր, եթե չեմ սխալվում, արդեն իսկ հայտարել են, որ իրենց տարածքում դետեկցիա իրականացվել կորոնավիրուսի եւ կարծում եմ, որ աշխարհագրական ցուցանիշը արդեն իսկ պանդեմիա ասելով սպառված է։ Ինչ վերաբերում է ժամանակահատվածին, հնարավոր մուտացիային, հնարավոր ձեռամբ կամ մարտական որպես զենք այդ վիրուսի տեսություններին, կարծում եմ այս պահին այդ քննարկումները իմաստազրկված են, ինչի, որովհետև նրանք որևիցե առաջկայական նշանակություն հիմա չեն ունենալու, դա հետո։ Այս պահին ունենք իրավիճակ, երբ պետք է հնարավորինս խուսափենք հորիզոնական տարածվածությունից մեր երկրում, այն մարդիկ, ովքեր ունեն խնդիր, հնարավորինս պետք է փորձենք, որ նրանց մոտ չբարթանա իրավիճակը, որտեղ գիտենք, որ հիմնականում տարեց մարդկանց մոտ է եւ պրեմորբիտ, այսինքն հիվանդություն ունեցող պացիենտների մոտ է ծանր անցնում, այդ 20% հենց կազմում են տարեց մարդիկ եւ այն մարդիկ, ովքեր ունեն դիաբետ, սրտային անբավարարություն, թոքերի հետ կապված խնդիրներ, այդ մարդկանց համար 100 պատշաճի կազմակերպել հիվանդանոցային օգնություն, սրանով իսկ կտրուկ նվազեցնելով ամենաբարդ եւ ծայրահեղ դեպքերի թվականակը մեր երկրում եւ ամբողջությամբ կատարել այդ պարտքը, որը որ առողջապահական մարմինները այսօր պետք է կատարեն, սա էլ մեր կռիվն է եւ համոզված եմ, որ մենք կհաղթենք։ Դե չինացիները հայտարարեցին, դա չգիտեմ ինչ ենթատեքստ ունի, որ մենք արդեն ավարտել ենք սուր շրջանը եւ կարող ենք անգամ ուրիշներին օգնել։ Բժշկական խումբը մեկնել Իտալիա, Իրաք, արդեն օգնում են ուրիշներին, չգիտեմ դա ինչպիսի քայլ որակել մասնագետի աչքերով։ Պանդեմիան ինքնին նշանակում է, որ համամարտկային արավիրք է, համամարտկային դրամա է եւ այստեղ ոչ պետությունները, ոչ քաղաքական հայացքները, ոչ պատերազմող կողմերը պետք է միավորվեն եւ կարողանան հաղթահարել հանուն մարդկության այս խնդիրը եւ այդ մարդկային կողմը իրար օգնելու, իրար ձեռք մեկնելու, կարծում եմ, չպետք է զարմանք առաջացնի, հակառակը պետք է ուղղակի այդ փորձը հաշվի առնելով, ի դեպ ասեմ, այն երկրները, որոնք այդ փորձը անցան 2002-ին, 2010-ին եւ 2012-ին, այդ 10 տարվա կտրվածքով շատ ավելի պատրաստված անցան եւ մեծ դասեր կկաղի իհարկե մարդկությունը կորոնավիրուսի այս ամբողջ պատմությունից հետո։ Շնորհակալություն այս պարզաբանումների համար։ Արմեն Մուրադյանն էր առաջին թաղավարում, Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր։